Նստի ախպերը սա։ Նայ մայք է դսամ նացիրում մայք են։ Մայք են հակնենք, որ կապ ստացվի պարապել է։ Ախպերս նայ ոնց է դուրս գալիս է։ Շատ։ Դե լավ հանենք հակի էսի։ Ախպերս ես դու գիտես ես երբ եմ արել կամ ինչ ռեկորդ է։ Հա գիտեմ, երբ որ բերանով գնացքն էի քաշում։ Չէ, նայ, էսի արել եմ 5 տարի առաջ, այդ ժամանակ ատամներով քաշել եմ 24 տոննա քաշ ունեցող կամազը, հրշեջ մեքենա։ Որ դուք առաջին անգամ ռեկորդ եք գրանցել, ո՞րն է եղել ձեր առաջին ռեկորդը։ Առաջ անգամ եղել եմ 16 տարեկան, երբ որ ռեկորդ եմ արել։ Այդ ժամանակ ճուկույտ մատով քաշել եմ մեքենա 2 տոննան քաշ ունեցող։ Բայց 6 տարեկանից մարզվում եմ, 6։ Սկզբից փարապել եմ ազատ ոճին բշամարտ, հետո նոր փոխել եմ բոքս։ Բայց ով է սովորացել, որ այսպեսի ուժեղ ռեկորդներ գրանցեք։ Մարզիչները սովորացրել են, ես ավելի շատ մարզվել եմ քրտնաջան, որպեսզի հասնեմ այսպիսի արդյունքների, ու ամենակարևորը հավատ առ Աստված, հավատում ես Աստծուն։ Շատ ապրես։ Երբ որ դուք ռեկորդներ եք գրանցում, այդ նման է այն հաղթանակին, որը հաղթում եք ռինգում։ Այո, ռեկորդները իրականում շատ դժվար են։ Պատկերացրա ռինգում հարվածներ ես ուտում գլխիդ, շատ ուժեղ հարվածներ, ինչ որ հերոսատեսությամբ տենում են, այդ տեն չի, իրական ռինգում շատ դժվար է։ Երբ որ դու պայքարում ես ուրիշ հակառակորդի դեմ, մարդու դեմ ես պայքարում, կապ չունի դա բարբայա, կարատեա թե բոքսա, լրիվ տարբեր է։ Բայց ինչ որ ռեկորդ ես սահմանում, դու արդեն պայքարում ես պատկերացրա 60 տոննա քաշ ունեցող գնացքի հետ։ Իրական բայց դա էլ է շատ դժվար։ Մարդիկ 30 հոգով չեն կարողանում քաշեն, բայց ես ատամներով քաշել եմ 60 տոննա, պատկերացնես 60,000 կիլոգրամ։ Դա այդքան էլ հեշտ չի։ Բայց ամեն ինչ համար ասում եք, ինչ փառք Աստծո, ամեն ինչ համար Աստծո զորությամբ կատարվում է այդ ամեն ինչը։ Որ դուք ռեկորդներ եք գրանցում, ում եք ուզում նմանվեի